մեր վարություններից հետո պարտադիր մենք անում ենք ռաստյաժկաներ, մեր պացիենտ ունի միջողային սկավառակի 3 ճողվածք, հիմա ստուգում ենք ռաստյաժկան, ահա, մկանները շատ լավ վիճակում են, վերցնում ենք մյուսը, այսինքն մեր եղել է մեր ցավոտ ոտքը, ճիշտ է։ Հիմա լրիվ լիարժեք նորմալ է։ Այս մկանները եւ գլխանի մեր ողնաշարի հենասյունն է, հիշեցնեմ, որով անցնում է մեր ամենամեծ ներվը, նստաներվը։ Հիմա ստուգում ենք, հետ ենք նստում։ Ահա, հիմա ծառում ենք մեկը։ Հիմա, ահա, գնացինք առաջ, երկու ձեռքով։ Всё, ռաստյաժկա ենք անում մեկ, մյուսը։ Շատ լավ։ Հիմա երկու ոտքով։ Շատ լավ։ Հիմա մի հատ էլ գիպերէքստենզիայի մոտ։ Տեսեք, ինչ եք տեսնի վիրահատված, որ այսպես ռաստյաժկա կունենա, տեսեք։ Լիարժեք մկանները ոնց պետք է, լրիվ կարելի ասել, բացված է, ցավեր չունի։ Հիմա խնդրում եմ, մտեք կռացեք։ Հիշեցնեմ, որ 3 հատ միջողային սկավառակի ճողված, որը շատ շատերը մտածում են վիրահատական տարբերակով կարող են վերականգնել, բայց մենք ցույց ենք տալի, որ կա ալտերնատիվ տարբերակ, առանց վիրահատության կարելի է լրիվ լիարժեք Ես ամեն Արտիկից եմ, ես ինձ շատ լավ եմ զգում, վարժություններից հետո ոչ մի ցավ չունեմ, երեկ ճողվածք ունեմ, բայց հիմա արդեն 13-րդ կուրսն անցնում եմ, ես ինձ շատ լավ եմ զգում, շնորհակալություն բժիշկ Արթուրին, ոչ մի խնդիր չունեմ արդեն։ Մի քանի վարժություններն է կանեմ, պրոցեդուրաները, որ լիարժեք ես առողջ կզգամ ինձ։ Առողջություն։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն։